Ադրբեջանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքական վերնախավում ունի տեղեկատվական պայքարի գործակալներ, տեղեկատվական պայքարի գործակալներ։ Ընդ որում այդ մարդիկ անց գործունեությունը նոր չի եւ մեր օրենսդրության, ես չգիտեմ, գուցե այս խնդիրը ամբողջ աշխարհում կա, բայց այդ մարդիկ նախ 2020 թվականին Ադրբեջանին հրավիրում էին հարցակվել Հայաստանի Հանրապետության վրա։ Հրապարակային բաց։ Այդ մարդիկ հետագայում վերջերս ազգային ժողովներում ամենատարբեր տեղերում ցույց են տալիս այն արահետները, որոնցով կարելի է հնարավորինս ապահով հատել Հայաստանի Հանրապետության սահմանը։ Հիմա այդ մարդիկ Ադրբեջանին աջակցում են, որպեսզի այն դիվանագիտական աշխատանքը, որ անում են, եւ այն դիվանագիտական արձանագրումները, որ տեղի են ունեցել, ահա դրանք իրագործելուց խուսափելու հնարավորություն ունենա։ Եվ հերթական անգամ հյուսվում է Հայաստանի կառավարության կողմից գծագրվող դավադրությունը ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Գիտեք, շատ անհարգալից իրադրություն ունենք Հայաստանի Հանրապետության հանրության հանդեպ։ Համացանցում հրապարակում է թուղթ, որի 90% բովանդակության ծածկված է, այսինքն սևով փակած է, եւ դա ներկայացվում է որպես ապացույց, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստորագրում է հակահայկական փաստաթուղթ։ Պատկերացնում եք, ասենք պատկերացրեք, այս թուղթը հրապարակենք, ամբողջ բովանդակությունը ծածկված է, ասեք, տեսեք ինչ ապացույց ունենք, որ հերթական հակահայ փաստաթուղթն է ստորագրվում։ Բայց եթե այդպես ընդհակառակը, դրա տողերը ոչ թե պետք է թաքցվեն, այլ ընդհակառակը պետք է բացվեն, ներկայացվեն հանրությանը, չէ՞։ Ինչ եք թաքցնում բա։ Եվ սա իհարկե, էլի ասում եմ, այս գործողությունները այլ կերպ, քան Ադրբեջանի տեղեկատվական պայքարի գործակալներ, գործակալական ցանցի գործունեություն, ես կներեք, չեմ կարող որակել, ես չգիտեմ դե յուրե ինչ ձևակերպում ունի, բայց իմ քաղաքական գնահատականը այդ է եւ այլ կերպ լինել չի կարող։ Ընդ որում պետք է վերլուծել, թե այդ աշխատանքային թղթերը որտեղից են նրանք ստանում։ Ես ինչքան վերլուծում եմ, միակ աղբյուրը, որ որտեղից կարող են ստանալ, այդ Ադրբեջանն է, որովհետեւ Երակոմ խոսակցություն է գնում Ռուսաստան, Հայաստան եւ Ադրբեջան, եւ ինչքան վերլուծում եմ, ես հասկանում եմ, որ այդ թղթերը նրանք ստանում են Ադրբեջանից։ Եվ ես ասեմ, որ այն լուծումները, որոնք այս պահին մեր միջազգային գործընկերների հետ ձեռք են բերված նախնական համաձայնություններ, այդ լուծումները 100%-ով համապատասխանում են Հայաստանի շահերին, 100%-ով, ոչ թե 99-ը, եւ այո, եթե Ադրբեջանը այդ պայմանավորվածությունները իրագործի եւ այն պայմաններում, ինչ որ խոսել ենք, այո, ես այդ թուղթը ստորագրելու եմ, որովհետև դա 100%-ով համապատասխանում է Հայաստանի ազգային շահերին։ Ես այդ թուղթը պարզապես չեմ հրապարակի, որովհետև կոռեկտ չի։ Աշխատանքային թուղթը բանակցություններ են ընդանում, առաջարկներ կան եւ այլն, եւ այլն։